Lord Chuin. Այսօր շարունակում ենք ուսալ 10 պատվիրանների մասին, բայց ինչպես վերջին անգամ ասեցի, 10 պատվիրանի մասին խոսելուց առաջ կուզեմ ավելի շատ խոսալ մեղքի մասին. Ուրեմն, շարունակելով անցյալ շաբթվա իմ խոսքը, մեղքը ինչպես որ մենք տեսնում ենք սփյուռքի մեջ, եւ ին գդագարանը եւ նոր գդագարանը, մեղքը ամբողջովին դարբեր մի բան է, քանի որ մենք մտածում ենք, մենք հասկանում ենք, մեղքը այդ առարկը չէ, ֆիզիկական այդ առարկը մեր խոսքին մեջ, մեր վերաբերմունքին մեջ, բուն մեղքը դա չէ, այլ նպատակը։ Եվ նպատակը ճիշտ հոն է, որ երբ մենք նայում ենք մեղք պարը, խատա պարը, եբրայերեն լեզվով, նշանակում է, որ երբ մենք ունենք նպատակ, մենք այդ նպատակին չենք հասնում, քիչ մը այս կողմ, քիչ մը այն կողմ, սխալ դեղ է գնում։ Եվ մյուս կողմեն, Թորա պարը, որ Աստծո օրենքն է, եւ երբ որ մեկը այդ օրենքներին հետևում է, ինքը հասնում է նպատակին, կատարյալ է, շիդակը հասնում է։ Ուրեմն, խնդիրը մեր կյանքը ուղղված է դեպի այդ կարևոր նպատակը, որ ունենք, կամ սխալ տեղ ենք գնում։ Երբ որ մենք հետևում ենք Աստծուն, Աստված միշտ շիդակ նպատակն է, պետք է սա հասկանանք, եւ մեզ դանում է դեպի այդ նպատակը, եւ դրա համար, երբ որ Հիսուս խոսում է եւ ասում է, որ ինքն է ճանապարհը, ինքն է ճշմարտությունը, ուրեմն երբ որ մենք այդ շիդակ ճանապարհի վրա ենք, ավասիկ մենք այլևս այդ մեղքի մեջ չենք, մեղքը, որ մեզ շեղում է, շեղված ճանապարհ է, որ մենք բռնում ենք, երբ մենք մեղք ենք գործում, եւ մենք մեղքը նաեւ տեսնում ենք որպես ոչ թե ինալ, շատ անգամ մենք խոսում ենք, որ մենք մեղքի մեջ ընկնում ենք, բայց իրականության մեջ մեղքը ըմպոստություն է, մենք ըմպոստանում ենք Աստուծո ծրագրին դեմ, Աստուծո սիրուն դեմ, եւ սա անշուշտ առաջին ամենակարևոր պատվերանի թեմն է, ինչպես որ Հիսուս ասում է ամենակարևոր պատվերանը, սիրիր Աստծուն բոլոր սրտով, բոլոր հոգով, բոլոր մտքով եւ բոլոր ուժովդ։ Այդ ձեւով սիրել Աստծուն, դա է մեր կյանքի նպատակը, եւ հավատալ Հիսուսին նշանակում է կարողանալ այդ ամենը անել իր օգնությամբ։ Ճշմարիտ հավատը մեզ ուղղորդում է, որ մենք կարողանանք սիրել Աստծուն մեր բոլոր սրտով, բոլոր հոգով, բոլոր մտքով եւ մեր բոլոր էությամբ կարողանանք դա անել։ Ուրեմն, մեղքը, որ սխալ ճամփորդելն է, եւ հոն արդեն մեր նպատակն է, եւ ոչ թե մեր ըրածը։ Ուրեմն, երբ որ նույնիսկ առնենք ամենա բան հայտնի մի բան, սպանությունը, սպանությունը ինքը մեղք չէ, այլ ինչու կսպաննես, հոն է մեղքը։ Եթե սպաննես ինքսինքդ, քո անձդ բրգելու համար, ինքնապաշտպանություն մեղք չէ։ Նույնը սպանելը սպանում ես, բայց երբ որ սպանում ես, դու քեզ ազատելու համար, որպեսզի ուրիշի քեզ չսպանե, այդ ժամանակ մեղք չի գա։ Ուրեմն, առարկը չէ, որ մեղք է, այլ ինչի ես անում։
Kremen yapar kısmak, şunutyan masin, şunutyan merka vucte serayin ait genaktüçüne ne, al sahal anti head genaktüçüne ne, evne badagene, var sa tun iravunçunis, ev tu da anumes. Vremen, gedesnes, bidi nayink te mehka inçves bidi haskınank ararke çe. Ayl garevore haskınal ait impostucuna vor ga hon. Bats nayev, aysas elis. Bidi ki uşatırçın tartsınınk var inç kanışana ge mer kurtoğutyan nabadaga. Vara vedev, nabadaga çigaro vay ve mikerb çigaro artaratsınel mi çözü var men kurtazumin. Ես 1000 դոլար պիտի կողանամ աղկադին օգնելու համար։ Ոչ, նպատակը չի արտարացնում, կո այդ արնելը, այդ տրամը որքոնը չէ։ Ուրեմն, նպատակը նաև պետք է շիտակ նպատակ լինի և միջոցնալ շիտակը պետք է լինի։ Ուրեմն, երբ որ ես խոսում եմ նաև սպանության մասին, նպատակը, որ ես ունիմ ինքնապաշտպանություն, ինքն իր մեջը չի կարող այդպես անել, որ իմ առարկը շիտակ լինի, բայց երբ որ նայում ենք նպատակը, որ է ես իմ անձս պիտի պրգեմ և դրա համար միակ ձևը, որ գա, որ ես պրգեմ, դա էլ սպանեմ այդ դիմացինը, այդ ժամանակ միջոցը ընդունելի դառնում է, որովհետև եթե հոն այդ միջոցը ես չընտրեմ, ես եմ որ գգորիմ, նաև հոն եթե մեջը ավելի խորանանք և երբ խորանանք անոր մեջը բիտեսնենք, որ երբ որ թիմացինը հարցակվում է և ես կարող եմ այդպես անել, որ իրեն վնասեմ առանց սպանելու, բայց ես որովհետև եմ վրտված եմ ուզեմ սպանել, այդ ժամանակ անիկա սխալ է։ Եվ այսօր այդպիսի բաներ դեպքեր տեսնում ենք Ամերիկայի մեջ այսօրերս, այսօրս եմ քանի տարի է վեր, Ամերիկայի մեջ շատ տարածված է, կողը գալիս է և դանդերը սպանում է, բայց տեսնում ենք ուրիշ դանդեր, որ ոչ թե սպանում է, այլ գրավորում է։ Կարևորը այդ մի բան մի դանես, որ դու քեզ պաշտպանես և ոչ թե անպայման դիմացինը ծանգանաս սպանել, դա սխալ է։ Ուրեմն, երբ որ գնայինք հոնդեղը, և նպատակը, և միջոցը, այդ ամենը շիտակ ձևով է, որ մենք պիտի ուսումնասիրենք և տեսնենք։ Ուրեմն, մեղքը սխալ մի բան անելն է, և այդ բուն ինչ-որ աստված ծանգանում է, որ լինի մեր նպատակը, և որ մենք դա չենք ընդունում, և նախնդրում ենք ըմպոստանալ, և սա է, որ սատանան փորձեց մեր առաջին ծնողներին, և այդ շարունակվում է, և ես որքան էլ ասում եմ, որ ես վատ օրինակներ աբրաձեմ և
կայտաղությունները, որ ես ապրած եմ, այդ կայտաղությունների պատասխանն է իմ ռացս, բայց եվ այնպես ես պատասխանատվություն ունիմ։ Եվ հոն կարող ենք տեսնել այդ պատասխանատվությունը, որքան բարձր է, որքան իմ անձնական բարդականությունը է։ Ուրեմն, երբ որ ես նայում եմ իմ առարկները և տեսնում եմ, որ մեծացել եմ այդպիսի մի միջավայրի մեջը, որ ամբողջովին սխալ սովորույթներով, սխալ դաստիարակությամբ է, սխալ օրինակները, որ ես ապրել եմ, երբ որ ես այդ ամեն տեսնում եմ, և այդ տեսնելով իմ և մտածելակերպս և որոշում կայացնելը այդ ամենը դեկարացել է, ուրեմն հոն ամբողջովին պատասխանատվությունը բացասում է, բայց զերոյի չի հասնիլ, որովհետև ես ունեմ ազատություն, և որքան էլ իմ ազատությունը խատարված է, վնասված է, բայց եվ այնպես ես կարող եմ այդ նույնիսկ սխալ ձևով, որ մեծացել եմ, ես դեռևս ունեմ հնարավորություն ասելու ոչ և փոխվելու, բայց դա կարող է, որ շատ ուժ պահանջի ինձ մեջ, շատ դրամատրվածություն պահանջի, և մանավանդ Աստծո շնորհքը, Աստծո շնորհով ամեն ինչ կարելի է, և ես ինձ հարց պիտի տամ, որ որքանով ես պատրաստ եմ փոխելու իմ ընտածը, կյանքի ընտածքը, և որքանով ես կուզեմ իրապես հեռանալ այդ մեղքից և մեղքի առիթներից։ Մեկ գոմեն կընտունենք, որ մենք մեղավոր ենք, կընտունենք, որ մենք մեղքի և Սատանայի իշխանության դագն ենք, և դրա համար մեղքը մենք կորցում ենք։ Իրականության մեջը կարիկը չի պետք է լիներ, որ Աստված մեզ իր 10 պատվիրանները դար։ Որովհետև այդ պատվիրանները ոչ թե մեզ սովորեցնելու համար մեղքը ինչ է դրված է, այլ ամբողջովին դարբեր նպատակ ունին 10 պատվիրանները։ 10 պատվիրանները կամ պատվիրանը սխալ փար է իրականության մեջը, որովհետև փուն փարը, որ եկեցին օգտագործում է, 10 խոսք։ Եվ այդ 10 խոսքը կյանքի խոսք է։ Եվ Մովսես ասում է, և առաջին երկու սաղմոսները նաև ասում են, և նաև հինգդակարանի պատմության մեջը նորեն մարգարեները հրավիրում են ժողովրդին, որ ժողովուրդը կյանքը ընտունի և կյանքին հետևի, և կյանքին հետևելը կնշանակի այդ 10 խոսքերը, որ Մովսես տվեց, Աստված է, որ տվեց, և այդ 10 խոսքերը իրականության մեջը շատ հստակորեն նաև կրված են մեր սրդի մեջ, մեր սրդի վրա, Աստված մեզ տված է դա, և Սուրբ Հովհանես առաքյալը մեզ սովորեցնում է, որ գարիկը չի գա, որ մենք իրար սովորեցնենք, ուրիշներին սովորեցնենք, և նաև մարգարեները նույնը ասում են, և մանավանդ երկու մարգարեներ, որ խոսում են սրդի մասին, որ է Եզեկիել մարգարեն և Երեմիա մարգարեն, այս երկու մարգարեները խոսում են, որ մեր սիրտը իրականության մեջը քարե սիրտ է, սխալ սիրտ է, և ասված պիտի փոխի այդ սիրտը։
یده بیدیتنه مرتکه این سیرد. ایما یه پر که خواستیم سردیم هستیم نایو بید که یرگار پسد رو تیون دار ته سیرد اینچه. ایسور یه ته چیز هرچنم سیرد اینچه انتان را بس بیدی بدسخانه کسیلو پر سا مر سیروز کاتسگان مسنه. باید بوچ کم نوینیس کس کاتسگان مسنه مرتوس سیرده. Ոչ, սիրդը մեր ամբողջ էության կենտրոնն է, որովհետև այսօր սխալ է մտածել, որ մեր հոգին գտնվում է մեր ուղեղին մեջ, եւ նաեւ մեր մտածելու կարողությունը ուր է, ուղեղն է, որ մտածում է. Սա իրականության և փիլիսոփաների և գիտնականների մեծ չափազանց մեծ վեճի առարկա է, թե մարդս ինչպես մտածում է, ուղեղն է, որ մտածում է, պատասխան չի գա իրականության մեջ, պատասխանը ամենամոդիկ պատասխանը այն է, որ ուղեղը չէ։ Եվ երկրորդ համաշխարհային պատերազմին, այսինքն այդ գերմանական պատերազմը, որ տեղ ունեցավ, որ դուք հայրենական պատերազմը գսեք, այդ պատերազմը մեզ դվեց անցիկ, ովքեր իրենց ուղեղի դարբեր մասերը գործընծած էին։ Եվ որ բժիշկները տանգնեն թե դարբեր անցիկ, մեկ մասը առջևը գործընծած է, մեկ մասը ետևը, մեկ մասը կողմը իրենց ուղեղին գործընծած են, բայց վերաբրել են և շարունակել են մտածել, որ կամ որ իրենց տեսողությունն է, լսողությունն է, կամ ինչ-որ է այդ ուղեղը գործընծնելով, ուղեղի մասը գործընծնելով գործընծած են, բայց իրենց մտածելու կարողությունը չեն գործընծած, որովհետև մտածելը ուղեղը չէ, ուղեղը և ուղեղի միջոցով ինչ որ ուղեղը ունի որպես իշտեմարան հիշատակի արխիվը, որ կա, որ մենք այդ ամենը, ինչ որ մենք ապրել ենք, ինչ որ մենք լսել ենք, ինչ որ մենք տեսել ենք, հոդը և զգացում այդ ամենը, այդ ամեն հիշողությունը հոն է, այո, ուղեղին մեջն է հիշողությունը, բայց մտածելը ոչ։ Կան և փիլիսոփաներ, և գիտնականներ, ովքեր համամիտ չեն իմ ասածիս հետը, բայց շատ գիտնականներ նաև համամիտ են, ամենց որ մարդիկ բաժնված են այս գետի շուրջ, և միշտ շարունակվում է, նույնիսկ կարող ենք YouTube-ի վրա վերջին երկու-երեք ամիսներին եղած այդ դասախոսությունները լսել և տեսնել, որ այս նյութը շարունակվում է, վերջացած չէ։ Ուրեմն, եվ որ մենք խոսում ենք սրդի մասին, սիրդը որպես կենտրոն, ոչ թե այդ մասը, որ մեր մարմինին մեջն է, այլ սիրդը որպես կենտրոն մեր ամբողջ էության, և այդ մասը, ֆիզիկական սիրդը, որ մենք ունենք, վերջերս մի բժիշկ, կարդիոլոգ, որ խոսում էր և ասում էր, որ մարդուս սիրդը փոխվում է իր սկացական ապրումների համացային գադեն, և որ շատ ուժեղ սկացական բան բադահում է, ծևը փոխվում է, և ինքը բացատրում է, թե ինչ ծևով փոխվում է այդ սիրդը, նույնիսկ ասենք, որ
ait bizi ger prasharje vor yegav abav yegek vor meng unetsank mi kani antsik ovker aynkan huzvetsin aynkan irents vora astets vor ait inch vor ait bezhishka asume irents serdi tseva pokhvets irents marmini meche arank vor arants vor irenk antratarnan bats meg yergu shabatedo yeporgan tardin yet araçvat sevin kaka. Uramen sirda ayo mer uzmuknera mer skatsumnera mer medazatsa mer skatsatsa et amena azdumen mer sirdi vera. Yev sirda uramen kentronene et amenin. Amena khor kentronene yev yev samoserkun yev darper markarener խոսում են դրա մասին, որ մարդու սիրտը մի են աստված է, որ կարող է հասկանալ։ Եվ կարևոր մի կետ, որ պետք է հասկանանք սրտի մասին, եթե մյուսները ամենը մենք կոմտենենք, այն է, որ հին ժամանակ և մինչև այսօր կարող ենք ասել, սիրտը կենտրոն է ոչ թե միայն զգացումի, այլ կենտրոն է մարդուս կամքին։ Եվ որ մեգումը բանգնենք, ուզենք կաչալերել, սիրտը բինտ պահ է։ Այսինքն գամքիդ վրա մնացիր, սիրտը բինտ պահ է։ Գամքն է սիրտը։ Ուրեմն, որ Աստված ասում է, որ Հիսուս ասում է, ինչ որ հինգդակարանի մեջ նաև գտնում ենք, սիրիր ասում բոլոր սրտով, բոլոր հոգով, բոլոր մտքովդ, բոլոր սրտովդ պիտի սիրես, ուրեմն սիրտը կամքն է, բոլոր կամքիդ, որովհետև եթե սերը միայն հիմնված է զգացումների վրա, մեր զգացումները փոփոխական են, եւ պարզ ասում որ փոփոխական են, նույն զգացումներով պետք չի մնանք, մեր զգացումները միշտ կփոխվին, եւ սա վատ բան չէ, մեծ բան չէ, եւ նաեւ ուրեմն եթե որ խոսենք ամուսնության մասին, եւ սերը որ պիտի լինի ամուսնության մեջը, եւ եթե որ երդասարդների հետ խոսում եք եւ ասում եք որ տեսեք հիմա դուք իրար սիրում եք, բայց ի՞նչ ապահովություն որ ասկե հինգ տարի հետո, դաս տարի հետո նույնը պիտի սիրենք։ Կամ արդյոք դուք նույն սերը պիտի ունենաք ասկե հինգ տարի հետո, ինչ որ ունեք հիմա։ Եթե կարծեք, որ հիմակվա սերը պիտի ունենաք հինգ տարի հետո, կսխալի, եվ սա վատ բան է, պետք է փոխվի ձեր սերը։ Այդ արդակին, այդ սկացական, այդ ամենը ինչ որ կա, պիտի փոխվի եւ պիտի հիմնավորվի մի որոշումի վրա, որ է մեր կամքը, կամքն է, եվ Հիսուս եթե մեզ սիրեց, իր կամքով է, որ մեզ սիրեց, իր կամքն է, որ Աստծո կամքին հետ միացած էր, մեկ էր, եվ այդ կամքն է, որ իրեն դարավ մինչև խաչը, եվ Հիսուս ամենամեծը, փորձությունը, որ ունեցավ, Գեցիմանիի բարդեզում էր, որպեսի վերջնական օրեն որոշում կայացնե, եւ երբ որ այդ վերջին Գեցիմանիի բարդեզի իր աղոթքը վերջացուց ընդունելով այդ իր աստվածային կամքը, մարդկը իր մարդկային կամքը, ընդունեց աստվածային կամքը եւ քնած այդ մարդկանց, որ եկել են իրեն բռնելու, հոն կնաց ոչ թե վախկոտ, որ դու կարող էր փախչել, բայց այդ փախչելու փոխարեն կնաց և ասեց, ով գուզեք, ասեցին Հիսուս, երբ ասեց ես եմ, մարդիկ զարմացան և ետ հինգան, որովհետև չէին սպասել, որ թի մասնին պիտի ելնե այդ ձևով, ոչ թե այլ ինքը հոն էր,
Orada bir gamka veşnagan oren vuruşumu gayet sireler var. Antunume yevhon var bes takavar. Var bes irabes am pohçavin navirvaz ir kolzin kanats tebi haça. Aysa sirda yev Merka injor aysor pozitsi patadre ararka che al nabadaga al mergamka inch nevor mergamka tsanganume mergamka yefor yes bzdik sut khosumem inch im gamka tsanganum yes tsanganumem urishin archev avellav Yerevan iren sakhal nergayatsnelov im eyutyuna Սխալ ներկայացնում եմ, մեղքը հոն է, ոչ թե այդ խոսքերը, որ ես ասեցի, ես չապազանցեցի, կամ փոխեցի այդ խոսքը, այդ մեղքը փարերի մեջ չէ, մեղքը նպատակի մեջ է, և մեկ նպատակ, որը արդացնում է իմ կամքիս, ես կուզեմ ինքս ավելի լավ ներկայացնել, ես կուզեմ Pachel im khoskeri kam irad im rats kordzeri hedevankits kuzem pachel yev sa noren sakhale es petki antunem im ararkneri padaskhandovutyuna sut khaserov portsel pachel da ashusht sakhale yev mekhka hone yev izbes asetsi baskispa Եվ որ ես սպանում եմ ուրիշին, այդ պունխնդիրը, դիմացինը, որ մերավ իր մերնելը չէ, այլ ինչու ես սպանեցի, ողկարի մեջ ես, ես ուզեի իմ սխալը սկոցել, կամ ես իմ անձս պաշտպանում էի, և արդյոք միակ ձևն էր, որ ես դա անեի, որպեսի Ես իմ անձս կամ իմ սիրելիս կարողանամ ազատել. Այդ ամենը երբ որ գնայինք պատվիրանները և ամեն մեկ պատվիրան, որ ուսումնասիրենք, նաև ուսումնասիրենք, թե այդ մեղքը ինչ է։ Եվ հիմաք ուզեմ մի բան սկսել և կալ հինշապտի օրն է, որ կշարունակեմ ավելի մանրամասնություն դալ, ձանր մեղքը և ոչ ձանր մեղքը։ Ուրեմն, որպեսի ձանր մեղք լինի, որոշ պայմաններ կան։ Պայմաններին առաջինը այն է, որ այդ Արարկը ձանր լինի։ Ուրեմն, եթե ես 500 դրամ կողնամ, կամ 1000 դրամ կողնամ, նույնը չէ, եթե ես կողնամ 1 միլիոն։ Ուրեմն, նույնիսկ եթե մույս մասերը ձանր լինեն, բայց եթե արարկը ձանր չէ, չի գնար ձանր մեղք լինի։ ընձանր մեղք և ուրիշ պար, որ կործած ենք մահացու մեղք։ Ինչ կնշանակ է մահացու մեղք, ինձ հիշեցրեք, որ ձեզի կալ հինշապտի օրը պացադրեմ մահացու մեղքը։ Բայց ուրեմն, առաջինը ձանր պիտի լինի։ Երբ որ Հիսուս ասում է, որ երբ որ ես եղբորս ասեցի աբուշ կամ ինչ որ է, դա ձանր է, բայց նույն ձանրությունը չունի, Եթե ես դիմացինիս ձերկը գոդրեցի, գիտակցապար, կամ սպանեցի, և ինչու սպանեցի։ Ուրեմն, այդ իմ առարկը պիտի լինի առաջինը ձանր։ Երկրորդը պիտի լինի մի բան, որ ես անում եմ գիտակցապար։
Ashingan kidakta par aytimasto vor kidenalo vor imraz sxale. Yevete es chem kider vor imraz sxale mekhche. Kam tsaner mekhche. Vor kan yes kidaktsutyun unem, aynkan aveli tsaner e mekhka. Nenis shat tsaner mekhker yete es pa chem kider yev hon bats naev Kalşapat kuzem asır masin aveli panel var. Yapar mi kim? Mi hangi genç masin çıkasın? Var odev arastagan vizumi meza masını çiyona linume mi barda var uçiyon var voşte etkin var timume arastagan vizumin ir çangutiyon ne? Hayır. Gırnalal ir amusine, gırnalal ir gesurne, ev amusine gırnalal ir mamane vor irran aitsebav azdume. Bait, uremen, avasik miyga bagatsutyun ur vizyuma, vor kanov ait anza kidi, vor sa ir radza sahale ev met sahale. Եթե չի գիտեր, բայց ինչու չի գիտեր, եթե մեկը ասես չի գիտեր, բավարար չէ, որովհետև մեր խիճը մեզ ասում է, անցիկ ովքեր քրիստոնեության հետը ոևէ կորս չունին, երբեք չեն լսած դասը պատվիրանները, շատ լավ գիտեն, որ այդ երեխան սպանել է, եւ ինչու անում են, 1001 դարբեր պատճառներ գտնում են սեզի բացադրել, թե ինչու անումեն եւ դա նաեւ արդյունք է որ ամբողջ մշակույթը այսօր ոչ թե հայկական մշակույթը աշխարհի մշակույթը ամբողջովին տարբեր ձևով ներկայացնում է որ սա գանկ չէ մեջ գանկը գանկ չի գա մեջը սա գնոջ մարմնից մի մաս է ուզածը կրնանել այդ ամենը վերջի խոսինք այս ամենի մասին, բայց մեծ խնդիր մը կարնեմ եւ կասեմ, որ սա սխալ է կամ ոչ, եթե չես գիտեր, եւ չի գա միցե, որ գրնայիր գիտենալ, որ սա ծանր է, եւ սա սխալ է, մեղ չի գա. Մեղքի ծանրությունը գախում ունի քո գիտակցության դրա։ Բայց նաև սա է բավարար չէ, պետք է մյուս կամ են նայինք, որ որքան ազատությամբ է, որ մենք անում ենք այդ առարկը։ Ուրեմն երեք բան կա այդ ազատությունը, կամքը և առարկի ծանրությունը։ Այս երեք կետերը պետք է խորը հասկանանք եւ այդ երեք կետերը եթե չգան ձաներ մեղք չի գա եւ որոշ նույնիսկ աստվածապաններ կասեն որ շատ դժվար է որ մեկը այդ երեքը ամբողջությամբ ունենա եւ ձաներ մեղք կործե մեր կործածները այնքան էլ ծանր չեն, որովհետև այդ երեք ադը արգա չեն մեր մեջը։ Բայց ես համամիտ չեմ, բայց ոչ թե ես համամիտ չեմ, այլ շատ մեծամասնությունը ազատապաներին համամիտ չեն, որ մենք ծանր մեղ չենք նախորձել։ Մենք ծանր մեղ կործում ենք, երբ որ մենք սխալը անում ենք, բայց մեր ամեն սխանը, որ գարձում ենք, որ շատ ծանր է, միշտ այնքան ծանրություն չունի, ինչ որ մենք գարձում ենք։ Ուրեմն, այդ ամենը, երբ որ հասկանանք, առնենք դասը պատվիրանները և հասկանանք, որ ինչ որ Սուրբ Գիրքը ասում է, ինչ որ Աստված գրած է մեր սրդերի մեջ, մի հասկանանք, որ սա
از سارنکین تمه پس وشته میان ورا بده اورنکای اورنکی تمه ال ایم یانکیس تمه ایم یرچانگوتیانس ایم اوراخوتیانس تمه ایم هاویدنگان یانکی تمه ایسار اوزادین چپ مرد دو پرچه اصل بر چه ساب یس همامی چم یس در پرگم دادزم کاره بر چه بر یس اینچ کم دادزم یفتون اینچ کم دادزم هل جش مردو چونم ورکانو یس سنگانومم کی دنال پندرل ورده یس پردگانو چون اونم کی دنالو یپ بر ایسار خوشم اینک نورن وراترنام ارستگان بیجو میمسین ورچرس یوتیوبی برا یرگو اوکی میگا قطوری گه یو مویس چم کی در را با اینچ بانونی حوات کنی گم چونی ات و آنس بار حوات کچونی اسو می بار کنتونیم بار ات بدوغا گانکه باید گا آدنر کنترنیم ور ایت گانکه بید که سپاننگ باید ایراون چونینگ ایت سواب مدادزل سا ایرابیس آن هسکانالی میپانه یو تیماتین آسوم ایر ور نیچ بس ور ایراون چونیست میگ دارگان یرگو دارگان یرخان سپاننر نون سواب ایراون چونیست ایت بدوغا بر بیدی ترنا یاد یرگو یرک دارگانه یاد تونست او رمن ایت ویژپانو چون نره وردگین و ننوم یو شارو نگا پر و ننومن یو گی نره او که رسوم امور این مرمینه سی ایزو زادز کنه چه کو مرمینه چه در پر نور مرمینه ور با اسفت کنک ده وله ایت مرمین کومه چد پس داتون چس کزمه پس کنه چه هیچ پس جبران خیر جبران ما اسومه پرور یرخانه ریمسین اسومه چنانه رین چزمه این پس چرا چن ایت نوین چه باب بدون ال نوینه نه یه و یه پرگنه اینک یکی اتسو بنه با اس سلوف ایمک ورچاتنه مای سورا سلیکس یگیتسین میشت اسومه ور یگیتسین یفسا میپانه ور سرپا گستینوسی اور ریتس ایسین دست بس تاره ایور یگیتسین ساسو ورچ نومه یگیتسین ادومه مخک ادومه ایت ارارک بایت سیرومه مغابارا اسفاد شارونگوم سیرل ایت آنسه ور مخ کردزومه اصلا سر چی که برچانا اصفت شارونگوم سیرل ور کنل اصفت چی گرو انتونل مخ کن یگه اتین یوست بید یگه اتین هاگراگه مخ کن بایت وچ مغابرین այսօր այսքան այսևով գվերջացնենք և շապատորը կխոսիմ ուղգասի ավիդարանի մասին և հինգ շաբթի օրը, երկու շաբթի օրը գունենանք մեր տասը և հինգ շաբթի օրը կշարունակեմ այս նյութը։